միայն ոստիկանության թափուր տեղերը կլրացնենք միայն կանանցով, այսինքն միայն կանայք կընդունվեն պարեկային ոստիկանությունում նոր աշխատանքի, բացի իհարկե այն մարզերից, որ հիմա դասընթացների մեջ են, եւ մենք առանձին ընդունելություն ենք հայտարարել, եւ ես տեղյակ եմ, որ հուրախություն ինձ եւ մեզ բոլորիս բավական մեծ ակտիվություն կա, դիմորդներ կան, պարոն Ղազարյան, ես պայմանությամբ քանի դիմորդ ունենք։ Պարոն վարչապետ, 27/04/2023 այսօրվա դրությամբ 406 դիմորդ ունենք, սակայն 18 տարեկանից մինչև 33 տարեկանը 303 հայտատու, որից Երևան քաղաք 70 թվարկեն, պարոն վարչապետ, Երևան քաղաք 79, Արագածոդան 24, Արարատ 33, Արմավիր 25, Գեղարքունի 24, Կոտայ 40, Լոռի 60, Շիրակ 73, Սյունիք 10, Տավուշ 21, Վայոցձոր 6. Ուղղակի ստեղ գիտեք, պարոն վարչապետ, հասակի հետ կապված, դե մեր մոտ անցողիկը 160 սանտիմը, բայց մենք որոշեցինք ծայնց հետո մի հատ ուսումնասիրենք և կարող է հասակի հետ կապված փոփոխություններ անենք. Ուրեմն 160 սանտիմից բարձր 189 դիմորդ, 160-ից մինչև 155 շեմը, 108 դիմորդ։ Հիմա եթե մենք ես նայենք, վերլուծենք, փոփոխություն եթե անենք, ինձ թվում է բավականին արդյունք ունենք։ Ինձ թվում է այս փուլում պետք է հմտությունների վրա շեշտը դնենք, այսինքն հա, բայց ընդունելության համար պետք է որոշում կայացնենք, հա, բան դասընթացների ընդունելության։ Ինձ թվում է այս դեպքում մենք պետք է այդ հին բանից, ստանդարտից դուրս գանք և փորձենք կենտրոնանալ հմտությունների վրա, կանած դեպքում այդ բացառությունը անենք։ Պարոն վարչապետ, դեռ ժամանակ ունենք, ինձ թվում է դեռ դիմորդներ շատ կլինեն։ Մինչև երբ է մեր այս փուլին։ Մինչև մայիսի 15-ը։ Հա, դե հույս ունենք գոնե մի 1000 դիմորդ կունենանք, որպեսզի մի քանի 100-ին ընդունենք աշխատանքի լավագույն։